Աղաս Լոթեր և Շահիր անսահմանապատ մրցանակներ, աջարաբեց կետեյեմ։ Հազար խոշոր հարկատուների ցանկի վերին հորիզոնականներում տեղ զբաղեցրած հանրային որոշակի հետաքրքրություն ներկայացնող ընկերությունների մեծ մասը 2019 թվականի առաջին կիսամյակում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ զգալիորեն ավելացրել են պետական բյուջե վճարված հարկերի ընդհանուր մեծությունը։ Մասնավորապես ֆլեշ ընկերությունը 2019-ի առաջին կիսամյակում նախորդ տարվա առաջին կիսամյակի համեմատությամբ վճարել է 2.8 միլիարդ դրամով կամ 58% ավելի հարկ։ Յուքոմ ընկերությունը վճարած հարկերի ծավալը գերազանցել է 1 միլիարդ դրամով կամ 26%։ Նատալի Ֆարմ ընկերությունը 0.7 միլիարդ դրամով կամ 37%։ Սպայկա ընկերությունը 1.4 միլիարդ դրամով կամ 117%։ ՍԱՍ Գրուպ ընկերությունը 0.9 միլիարդ դրամով կամ 82%։ Մաքս Պետրոլ ընկերությունը 2.2 միլիարդ դրամով կամ 122%։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը 4.9 միլիարդ դրամով կամ 20%։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը 2.1 միլիարդ դրամով կամ 10%։ Հայաստան Էլեկտրական Ցանցեր ընկերությունը 1.3 միլիարդ դրամով կամ 20%։ Հավելենք, որ այս տարվա առաջին կիսամյակում հազար խոշոր հարկ վճարող ընկերությունները նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ պետական բյուջեին ավել վճարել 14.3% կամ 64 միլիարդ դրամով ավել գումար։